Նոր գրքի ծնունդը Սարուխանի մշակույթի տանն է համախմբել գրականության մարդկանց, ընթերցողներին, գրքի հեղինակի բարեկամներին եւ հարազատներին։ Ընթերցողի սեղանին է Արփի Վրշիկյան-Միհրանյանի «Լույս ճանապարհի» բանաստեղծական ժողովածուն։ Գրքի շնորհանդեսին ներկա են Հայաստանի գրողների միության Գեղարքունիքի մարզային բաժանմունքի ղեկավար, գրող հրապարակախոս Տիգրան Նիկողոսյանը, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Չարենցագետ Դավիթ Գասպարյանը, բանաստեղծ Վարուժան Ղազանչյանը։ Շնորհանդեսին հնչում են Արփիի ստեղծագործությունները, բանախոսություններով հանդես են գալիս հյուրերը, տոնական տրամադրությունն ամբողջացնում են պարային եւ երաժշտական կատարումները։ Արփին սևով սպիտակի վրա հանձնել է հանրության դատին իր խոհերն ու մտածումները եւ իր ներսի հուզական աշխարհը բացել բոլորիս առջեւ, ցույց տալով վեհություն այն մարդկանց, ովքեր հանուն հավատքի, հանուն հայրենիքի նվիրաբերեցին իրենց կյանքերը, իրենց անունները անմահացնելով ու ոսկի տառերով գրելով պատմության գրքերում եւ բոլորի սրտերում։ Արտանում եմ, որ մեր Աշճկնաղ երկրում, Աշճկնաղ գողի վրա մեր հարազատ գյուղում պահպանվում եւ շարունակվում է մեր ժողովրդի լավագույն ավանդույթները։ Եվ կոնկրետ այս բնագավառում, այսինքն լրատվության, գրականության, արվեստի ուղղությամբ շատ ուրախալի է, որ արդեն մենք երիտասարդներ, որոնք շարունակում են մեր մեծերի բարի գործը։ Այսօր ունես գրականագետ, Չարենցագետ, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Դավիթ Գասպարյանի եւ բանաստեղծ Վարուժան Ղազանչյանի ներկայությունը, ինչը քեզ համար ոչ միայն պատվաբեր է, այլև նույնքան էլ պարտավորեցնող։ Կանցնեն տարիներ եւ մի օր, երբ շատ ավելի ծանրակշիռ ասելիքով, գրքերով ծանրաբեռն կներկայանաս հաշվետվության, բարի հիշիր այսօրն ու առաջին գրքի շնորհանդեսի մասնակիցներին։ Եվ միշտ մտապահիր, մեր նախնիները լեզուն եւ հավատը դիտեցին այն երկու հզորությունները, որոնց վրա արդեն 1600 տարի ձգտում ենք կառուցել հայոց մեծ տունը։ Ով է ասել, թե գեղեցիկը շուրթի գիծն է, կամ աչքի փայլը լուսանկարի մեջ։ Գեղեցիկ է նա, ով տեսնում է սրտով, ով լուրության մեջ սեր է խոսում, առանց լեզվի։ Այսպես մեծ դահլիճ, այսպես լի դահլիճ առաջին գրքի շնորհանդեսի համար մեծ ճոխություն է եւ հպարտություն։ Ես շնորհավորում եմ իրեն, գիրքը գիրք, դեռ երիտասարդ է եւ ճանապարհը արժևում է։ Իհարկե խորհուրդ չի ընդունում ապագայի երգը Կասեր Չարենցը, բայց ընդհանրապես երկու նախադասություն եմ այս կապակցությամբ ուզում ասել։ Կուզեի, որ ավելի խորանար, ավելի թանձրանար իր բանաստեղծական շունչը, իր ասելիքը եւ դրա համար որպես դասագիրք երկու հեղինակի անուն պիտի տամ։ Անպայման շատ լավ կարդացեք Վահան Տերյան եւ Եղիշե Չարենց։ Ասեմ, որ ապագան երիտասարդներին է, բայց երիտասարդները պետք է, ինչպես իմ ընկերը Դավիթ Գասպարյանն ասաց, պիտի անպայման կարդան, ուսումնասիրեն, լավ կարդան։ Մեր դասականներին հատկապես։ Առաջարկում եմ Արփիին, որ կարիքի դեպքում Արփի ջան, դու միշտ կարող ես ինձ դիմել, ես իմ հնարավորությունների սահմաններում պատրաստ եմ քեզ օգտակար լինել։ Սա պարզապես միջոցառում չէ, այլ հանդիպում խոսքի, հիշողության եւ սրտի միջև։ Այս գեղեցիկ օրը ծնվել է Արփիի սրտից, նրա ներքին պարտքից ու սիրուց դեպի հայրենի հողն ու մարդիկ։ Արփիի յուրաքանչյուր տող ծնվում է լռությունից, բայց հնչում է ավելի բարձր, քան խոսքը։ Լույս ճանապարհին գիրքը յուրօրինակ արտացոլումն է հայրենասիրության, մարդասիրության, ծնողապաշտության եւ ազնիվ զգացմունքների, որոնք հնչում են մաքուր եւ անկեղծ հոգու խորքից։ Յուրաքանչյուր էջում զգացվում է նվիրում, սեր եւ հոգատարություն, որոնք ոգևորում, արժևորում եւ մեծ ուժ են փոխանցում ընթերցողին։ Պարզապես շնորհակալ եմ ձեր ջեր ներկայության համար։ Անկեղծ ասած, այսօր առավոտից եւ այս պահին էլ մի փոքր հուզված եմ,
բայց ձեր ոգեշնչող ներկայությունը գոտեպնդեց ինձ եւ թույլ տվեց ներկայանալու ձեր առջև յուրօրինակ հաշվետվությամբ։ Հասկանում եմ, որ դեռ ժամանակ է պետք ամբողջական կերպով ներկայացնելու իմ մտքերն ու աշխատանքը, բայց ինչպես մի առիթով մեր հանդիպումների ժամանակ ասաց պարոն Նիկողոսյանը, մարդը առաջին հերթում պետք է նրան իր ծննդավայրում, ներկայացնի իր ներաշխարհը իր հայրենակիցներին եւ միայն այնուհետեւ առաջ գնա նրանց քաջալերությամբ ամրացած։ Լույսի շունչն իր հողի դեմքն է շոյել, թարմ արավոտի պես սուրբ փնորի։ Ծառերն են կանգնած, չոր սպիտակած, բայց արմատներում լույսն է մնում միշտ։ Քամին հեծեծում է անցածից թառած ու լեռներն են պահում մեզ ամուր ու ճիշտ։ Լույս ճանապարհի ժողովածուն իր ուղին մեկնարկում է գինեձոնով, որ կատարում է Տիգրան Նիկողոսյանը։